Mitar Goparov Nakhaga, Hargeli Yuresh. Ձեզ եմ ներկայացնում 2008 թվականի նոյեմբերի 26-ին Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրերը։ Շախմատի համաշխարհային օլիմպիադայում ձեռք բերած փայլուն հաղթանակի, հայրենիքի մարզական պատիվը բարձր պահելու, միջազգային ասպարեզում Հայաստանն ըստ արժանավուն ներկայացնելու, ինչպես նաև Հայաստանի Հանրապետությունում շախմատի զարգացումը խթանելու համար հայրենիքին մատուցած առաջին ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալով պարգևատրվել են Հայաստանի շախմատի տղամարդկանց հավաքական թիմի մարզիչ միջազգային գրոսմաստեր Արշակ Պետրոսյանը։ Օլիմպիական չեմպիոն Լևոն Արոնյանը, միջազգային գրոսմաստեր Օլիմպիական չեմպիոն Վլադիմիր Հակոբյանը, միջազգային գրոսմաստեր Օլիմպիական չեմպիոն Արտաշես Մինասյանը, միջազգային գրոսմաստեր Օլիմպիական չեմպիոն Տիգրան Պետրոսյանը, միջազգային գրոսմաստեր Օլիմպիական չեմպիոն Գաբրիել Սարգսյանը, Հայաստանի Հանրապետությունում շախմատի զարգացման գործումներ դրած նշանակալի ավանդի համար, հայրենիքին մատուցած ծառայությունների համար երկրորդ աստիճանի մեդալով պարգևատրվել են Հայաստանի շախմատի ֆեդերացիայի փոխնախագահ Լևոն Յոլյանը, Հայաստանի շախմատի ֆեդերացիայի փոխնախագահ Սմբակ Լպուտյանը, շախմատի տան տնօրեն Հրաչյա Թավադյանը, գործարար Արտակ Սարգսյանը, thank you.
շախմատային գերտերության պետական այրերն այսօր քննարկել են դատական համակարգի աշխատողների վարձատրության բարձրացման հարցը։ Սակայն մինչև նիստը սկսելը, թեև քննարկումներից հետո էլ խորհրդարանում այսօր բոլորը ուրախ էին ու համակված այն թիմային ոգով, որի մասին այդքան գրեցին շախմատային մեկնաբանները ու որն էլ որակեցին մեր ոսկե հնգյակի հաղթանակի բանալին։ Թույլ տվեք ազգային ժողովի և իմ անունից ջերմորեն շնորհավորել հավաքականի անդամներ Լևոն Արունյանին, Վլադիմիր Հակոբյանին, Գաբրիել Սարգսյանին, Տիգրան Պետրոսյանին, Արտաշես Մինասյանին և մարզիչ Արշակ Պետրոսյանին այս մեծ հաղթանակի կապակցությամբ։ Ազգային ժողովի նախագահի շնորհավորանքին հետևեցին նաև ժառանգության պատգամավորի ջերմ խոսքերը, նա բոլորիս մաղթեց մեր շախմատիստների օրինակով միասնաբար ծառայել պետությանը։ Կպարտենք իրենցով և տա Աստված, որ այն մտնոլորտը ջերմ պայքարող և պետությանը, այո, միասնական պետությանը ծառայելու աննկուն կամքը թևածի բոլորիս մեջ, ինչպես մեր տղաների թիմում։ Եվ նախագահին հաջողվի բոլորի մեջ այդ սերն արտացնել ոչ միայն շախմատիստների։